Մեզ անհրաժեշտ առնվազն կառավարության փոփոխությամբ ինչ որ մի ժամանակ ստոպ տալ պրոցեսը ընտրություններից առաջ, ասենք 3 ամիս, 5 ամիս, 6 ամիս առաջ պրոցեսը ստոպ տալ։ Աշխարհը կհասկանա այդ 6 ամսում Հայաստանին բան ասող չի լինի, ոչ էլ պատերազմ կլինի, ոչ էլ որևէ մեկը կթողի այս տարածաշրջանում ինչ որ բան լինի։ Պրոցեսը ստոպ է տալիս, այս կառավարության, այս կարճատև կառավարության իմաստը ոչ թե խաղաղություն, անվտանգություն, այդ թեմաներն են, ներքին համերաշխություն, ընտրություններին նախապատրաստել հավասար մեկնարկային պայմաններով բոլորի համար։ Բայց դուք հասկանում եք, չէ՞, որ կռիվ եք տալիս ոչ միայն Նիկոլ Փաշինյանի, այլ Ադրբեջանի, Թուրքիայի, արևմտյան բոլոր երկրների դեմ, որովհետև նույն Մեջլիսի պատգամավորներից մեկն էր, չէ՞, հայտարարել, ընդ որում թե փոխնախագահն էր Ադրբեջանի Միլի Մեջլիսի, որ ասել էր Փաշինյանի տապալումը, իշխանության տապալումը մեզ ձեռք չի տալիս, նա անելիք ունի, սահմանադրությունը պիտի փոխվի եւ այլն եւ այլն։ Ջեյհուն Մուրադով էր, ինչ էր կարծեմ, հա, իրանց այնպես երևացող պատգամավորներից մեկն էր խոսում դրա մասին։ Տեսեք, այո, ճիշտ եք նկատում, սա նաև ադրբեջանա-թուրքական օրակարգի դեմ է իմփիչմենտ, այսինքն անվստահություն ենք հայտնում այդ օրակարգին։